միջոց տաղեկան անձին։ Սեռային տարբերությամբ իհարկե հաշվառելով այն հանգամանքը, որ կանայք նախընտրում են իրենց բուժումները ստանալ դինի կոլեգի մոտ, սեռավարակներով սեր մաշկաբանների, մաշկաբիներոլոգների իհարկե առավել դիմում են տղամարդը։ Միջին տարիքային սահմանը իհարկե 15-24 տարեկան լինում է, երբ բարձր և ցածր, և իհարկե սոցիալական որպես այդպիսի խումբ չի նշվում։ Հավատացնում եմ ձեզ, որ սեռավարակների պարագայում իրենք բավականին կավարնի, հա, ուսումնասած կավարնի հիվանդություններ են, և չեն հաշվի առնում ոչ մարդու ինտելեկտը, ոչ սոցիալական ստատուսը, ոչ մի բան, հա, այսինքն ինչ-ինչ ուրիշ ճափանիշներով եթե փորձենք դասակարգել, ոչ հավատացնում ձեզ, որ սեռավարակ կարող է հայտնաբերվել և մշտական բնակության վարք չունեցող անձինք, որը համարվում է ռիսկային վարքերի և ասենք համալսարանի դասախոսի։ Ըստեղության կիրտ լինելը որևէ կապ չունի, եթե խոսում ենք սեռական դաստիարակության կրթության մասին, փաստորեն։ Իհարկե կապ ունի, բայց շատ հաճախ սեռապարակի մուտքը տվյալ ցուցի սահմանն է, շատ դժվար է պարզել, թե որտեղից է։ Վերջո սեռավարակները դրանք այն հիվանդություններն են, որոնք փոխանցվում են առավելապես սեռական ճանապարհով, բայց չմոռանանք իհարկե կենցաղ կոնտակտային ճանապարհը, որ միջոցով ես կարող եմ ի վերջո խորհուրդ տալ, որ ես բազմաթիվ անգամներ առիթ ունեցել եմ, և այսօր էլ կնշեմ այդ հանգամանքը, որ սեռավարակներից պաշտպանվելու լավագույն գիրաբանը ոչ թե պահպանակների գիրառման խթանումն է, այլ պարզապես ունենալ փոխադարձ հավատարիմ զույգ, կլինի ամուսնական զույգ, կլինի պարզապես զույգ, հա, այսինքն մասնագիտական խորհուրդը գնում է այնուամենայնիվ որպես փոխադարձ հավատարիմ զույգ ունենալ։ Հատի չմորանակ մի կարևոր հանգույն հանգամանք, որ պահպանակը հանդիսանում է լրություն միակ միջոցը, որը բավականի լավ լուծում է տալիս և սեռավարակներից խուսափելու պարագան, և անցանկալի հրույցունից խուսափելու պարագան։ Ուստի եթե մենք խոսում ենք ռիսկային սեռական վարկագիծ ունեցող անձանց մասին, ապա իհարկե խորհուրդ է տրվում դա անձանց օգտագործել, դա կլինի մեկից ավելի զուտ ընկեր, հաճախ փոխվող զուտ ընկերներ, պատահական սեռական կապեր, ավտոբնակ աշխատողներ,